շատ կարևոր է, որ յուրաքանչյուր ուժ, որը պետք է գա, պետք է ասի ինչ ծրագիր ունի, որ մենք մի մարդուն ճամփու դնելուց հետո երկրորդ մարդուն նույն խնդրի առաջ չկանգնենք, երբ որ եկան եւ տեսանք, որ մարդիկ ուղղակի ծրագիր չունեն, կամ ծրագիրը մերը չի, ուրիշի ծրագիրն է, ինչ ծրագիր ունենք մենք, մեր հայրենիքում 3 միլիոն մարդ է ապրում, իսկ աշխատում է 800,000 մարդ ընդամենը, 800,000 մարդ ունի գործ, 3 միլիոն բնակչությամբ երկրում, առաջի խնդիրը, առաջի հայացքից բոլորս էլ կհամաձայնվենք, որ այդ դեպքում ինչն է, մենք աշխատատեղ, նորմալ աշխատանքի տեղ, որպեսզի մարդը անգամ եթե մի աշխատանքը դուրը չգա, ուրիշ տեղ գնալու հնարավորություն ունենա։ Այդ իսկ պատճառով մեր տնտեսական ծրագրի առաջի քայլը դա աշխատատեղեր ստեղծելն է եւ ոչ թե ամբողջությամբ գործազրկությունը հաղթելը, որը ռեալ կարճաժամկետ այդքան չէր, 300,000 նոր աշխատատեղ ստեղծել։ 3 միլիոն երկրում, որ 1 միլիոն մարդ աշխատի։ 5 տարվա ընթացքում այդ ցուցանիշին հասնելը մեծ հնարավորություն կա հասնելու եւ մենք առաջի քայլը դա կանենք։ Դա տարբեր տարածաշրջաններում կլինի գործարանների շնորհիվ, Երևանում կլինի туриզմի շնորհիվ, բարձր տեխնոլոգիաների շնորհիվ եւ բժշկության գիտության զարգացման շնորհիվ։ Երկրորդը, ով արդեն ունի աշխատանք, ով արդեն ունի փոքր կրպակ, խանութ, վարսավիրանոց եւ շուկայում տեղ, նրանց ազատել հարկերից, որովհետեւ բոլոր Հայաստանի փոքր բիզնեսի հարկերը մեր բյուջեի շատ փոքր մասն են, 3% էլ չեն հասնում, բայց բոլորին հարկայինը վտանգ է ներկայացնում, մարդիկ անհանգստանում են, միշտ վտանգի զգացում ունեն եւ նաեւ զարգացմանն է խանգարում, որպեսզի այս փոքր ընկերությունները մեծանան։ Քայլ համար 2. Մենք ազատելու ենք փոքր բիզնեսը շրջանառության հարկից եւ նաեւ կուզենայի եւս մեկ քայլի մասին խոսել, շատերը դուք կամ ձեր ընտանիքի անդամները ունեն բնակարանի խնդիր, բայց մենք գիտենք, որ վերջի տարիների ընթացքում Հայաստանում բնակարանի գները շեշտակի աճել են ու մարդը իր աշխատավարձով չի կարող իրեն բնակարան թույլ տալ։ Ինչն է մեր ծրագիրը։ Պետությունը պետք է ապահովի էժան բնակարանների ծրագիր։ Ասեմ ավելին, այս ծրագիրը մենակ մենք չենք հնարել, աշխարհի բոլոր երկրները բացի Հայաստանից ունեն։ Մենք էլ պետք է ունենանք։ Աշխատատեղ փոքր ձեռնարկություններին հարկերից ազատում, որ հարկային երես չտեսնեն եւ բնակարաններ, որպեսզի մարդիկ ունենան իրենց տանիքը գլխի վերևում։ Սա է մեր պատկերացրած ուժեղ Հայաստանը, ապահով, տանիքը գլխին, արժանապատիվ եւ տնտեսական այս դժվարություններից զերծ։